Երևանի ավական ընտրություններից ամիսներ առաջ կառավարությունը մի քանի խոշոր ծրագրերի իրականացման համար պետ բյուջեից քաղաքապետարանին 10 միլիարդ դրամ է տրամադրել, այն դեպքում, երբ նախորդ 4 տարիներին այդ նույն ծրագրերի համար Երևան համայնքը պետ բյուջեից որևէ դրամական աջակցություն չի ստացել. Ֆակտրեմը գրավոր հարցմամբ դիմել էր քաղաքապետարան, խնդրելով հայտնել, թե 2018-22 թվականներին որքան գումար է կառավարությունը հատկացրել մայրաքաղաքի խնդիրների, մասնավորապես վերելակների փոխարինման, նախադպրոցական ուսումնական հաստատությունների եւ պոլիկլինիկաների հիմնանորոգման եւ վերանորոգման, քաղաքի կանաչապատման, նաեւ տրանսպորտային ցանցի թարմացման համար։ 2018 թվականին իմ քայլադաշինքը նաև այս ոլորտներում առկա խնդիրներ ներխոստանում լուծել։ Հարցման գրավոր պատասխանից սակայն պարզ դարձավ, որ դրանց իրականացման համար կառավարությունը 4 տարի շարունակ քաղաքապետարանին ֆինանսական աջակցություն չի տրամադրել։ Մինչդեռ այս տարվա ապրիլին գործադիրի որոշմամբ Երևան համայնքը աննախադեպ ֆինանսական աջակցություն է ստացել, որը նախատեսված է հենց այս ոլորտներում աշխատանքների իրականացման համար։ Գումարը 9 միլիարդ 994 միլիոն դրամ է, որոնց գլխավոր այսպես չափաբաժինը 473 վերելակի փոխման համար է տրամադրվելու մոտ 4.7 միլիարդ դրամ։ Մի շարք վարչական շրջաններում նոր ճանապարհների կառուցման կամ եղած ճանապարհների միջին նորոգման համար է գումար տրամադրվելու, նոր խարբեր թաղամասում գազատարի կառուցման, կոյուղատար համակարգերի կառուցման համար, հանգստյան այգիների, հանգստյան գոտիների համար է գումար տրամադրվելու, նախադպրոցական ուսումնական հաստատությունների թվով 5 և 2 պոլիկլինիկաների հիմնանորոգման համար։ Կառավարության այդ օրվա նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոստովանեց, ֆինանսական աջակցություն ստանալու հարց քաղաքապետարանից բարձրաձայնում էին դեռ 2018-19 թվականներից, սակայն գործադիրը ըստ Փաշինյանի միայն տևական քննարկումներից հետո է Երևանին ֆինանսապես աջակցելու որոշում կայացրել։ Այն, որ տրամադրված 10 միլիարդ դրամը հիմնականում ուղղվելու էր իմ քայլադաշինքի 2018 թվականի նախընտրական խոստումների իրականացմանը, փաստեց նաև վարչապետը։ Քննարկումների արդյունքում եկանք այն եզրակացության, որ մենք այս պարագայում կտեսնենք, թե ինչ կարևոր ծրագրեր կան, որոնք նաև մեր քաղաքական հանձնառությունն են, և կփորձենք այդ ծրագրերը հերթով իրականացնել։ Ինչու կառավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ մայրաքաղաքի բնակիչներին 2018 թվականին տրված հիմնական նախընտրական խոստումների մասին հիշեց սեպտեմբերին սպասվող ընտրություններից ամիսներ առաջ։ Ինչու նման որոշում չէր կայացվում նախորդ տարիներին, երբ Երևանի քաղաքապետի պաշտոնը զբաղեցնում էր Հայկ Մարությանը։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յոանիսյանի գնահատմամբ ընտրություններից ամիսներ առաջ Երևանի քաղաքապետարանին տրամադրված 10 միլիարդ դրամը վարչական ռեսուրսի չարաշահման դասական օրինակ է, հատկապես երբ նախորդ տարիներին այդ հատկացումները կազմել են 0 դրամ։ Եվ որ քաղաքական ուժը, որը ունի համ համապետական իշխանություն, համ տեղական իշխանություն, օգտագործում է համապետական իշխանության իր լծակները, տեղական իշխանությունը ֆինանսական հատկացում է տալիս, տեղական իշխանությունը ֆինանսական հատկացումով բուրուն գործունեությունը բնականաբար ծավալում, և այդ բուրուն գործունեությունը բնականաբար այդ քաղաքական ուժի համար առավելություն է ապահովում։ Ի դեպ, կառավարության այդ նիստում փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանն էր պատմում, թե ինչպես են ծախսելու ստացած ֆինանսական միջոցները։ Գերակշիռ մասը վերելակների կամ, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում, մահվան վերելակների փոխարինման համար են նախատեսված։ Այս տարի կառավարությունը մեզ աջակցելու է 473 վերելակների ձեռքբերման հարցում, ձեռքբերման և տեղադրման։ Մենք ևս պլանավորում ենք 100-ը այս տարի մեր բյուջեյով, և հավելյալ խնայողությունների դեպքում այդ թիվն էլ ենք ավելացնելու, այսինքն 573 վերելակ այս պահի դրությամբ պլանավորվում տեղադրվել։ Մինչդեռ Երևան քաղաքի ընթացիկ տարվա զարգացման ծրագրով 2023 թվականին նախատեսված է 700 վերելակի փոխարինում, ընդ որում նշված է, որ դրանց փոխարինումը իրականացվելու է համայնքային բյուջեյով։ Ստացվում է սակայն, որ դրանց 90%-ի փոխարինումը ընտրություններից մի քանի ամիս առաջ որոշել է իրականացնել կառավարությունը։
Եթե կառավարությունը ցանկանում էր ֆինանսավորել այս բոլոր ծրագրերը, կառավարությունը դա կարող էր անել։ ԿՊ-ն ունի քաղաքային իշխանություն և համապետական իշխանություն 18 թվականից։ Եվ հարց է առաջանում, թե ինչու հենց այս նախտրական փուլում այդ որոշումը կայացվեց։ Ակնհայտորեն պատահական չի, ակնհայտորեն սա պայմանավորված է նախընտրական ժամանակահատվածով եւ նախընտրական ժամանակահատվածում ուզում են ցույց տան, որ իրենց քաղաքական ուժը ունենալով քաղաքային իշխանություն շատ-շատ ծրագրեր է իրականացնում եւ երևանցիներին հայցում են, որ այ մեզ ընտրեք, որպեսզի մենք շարունակենք նաեւ այս ծրագրերը այս ինտենսիվությամբ անել։ Երևանի ավական ընտրությունները նշանակված են սեպտեմբերի 17-ին։ Ընտրապայքարին մասնակցում է 14 քաղաքական ուժ։ Նախընտրական քարոզարշավը մեկնարկել է 3։ Ընտրություններին ընդառաջ անկախ դիտորդ Դաշինքի ուսումնասիրությամբ նախորդ 1 տարվա ընթացքում վարչական ռեսուրսի չարաշահման ցայտուն օրինակ է նաև Տիգրան Ավինյանի գործունեության լուսաբանումը հանրային հերոստանգերությամբ եւ Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքերով։Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամյա աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարձ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։